Արնավինյան, երկու հարց ունեմ, երկուսները ըստեղության տարբեր ոլորտներին են վերաբերում, առաջին հարցս վերաբերում է նախակրթարաններին, դուք նշեցիք, որ նրանք գործելու են, սակայն ես պարտատանը նամակ եմ փոխանցել նկարչական շրջանակների տնօրենների կողմից, որոնք ցանկանում են նույնպես վերաբացել իրենց հաստատությունները, որտեղ որ համաձայնություն են ներկայացրել հարգեղած դեպքում դասընթացներ անցկացնել 6-7 տարածքներում կամ շատ ավելի փոքր խմբերով։ Դա մեկ հարց, և երկրորդ հարցս վերաբերում է սրճարաններին, ցավով արձանագրում եմ, որ ձեռնոցների կիրառումը սրճարաններում իրենց հերթին դարձել են վիրուսի տարածման աղբյուր, որովհետև մատուցողը նույն ձեռնոցով սպասքին է ձեռ տալիս, հետո գումարն է բերում և որոշ դեպքերում սեղանն է մաքրում, և ես ինքս արձանագրել եմ նման մի քանի դեպքեր, խնդրել եմ, խոսել եմ տնօրենության հետ, բայց կարծում եմ դա բավարար չէ, և գուցե ժամանակն է փոխել այդ կարգավորումը և ձեռնոցների փոխարեն ստիպել մատուցողներին ախտահանիչ նյութերի միջոցով ամեն անգամ մաքրել ձեռքերը, որովհետև մենք ապահովագրված չենք, որ ձեռնոցները շատ ավելի լուրջ խնդիրներ չեն ստեղծելու մեր քաղաքացիների համար։ Այսքանը։ Շնորհակալություն, Տիկին Ղազարյան, այնտեղ միտեղ ես ասեցի «եւ այլն», այդ «եւ այլնը» ենթադրում էր մշակութային ստեղծագործական խմբեր նաև, այսինքն նրանք նույնպես այսօրվա պարետի որոշմամբ սահմանափակումները նրանց նկատմամբ հանվում են։ Ինչ վերաբերում է ձեռնոցների կրմանը, այստեղ որոշակի, այո, դիսկուրս կա, այնուամենայնիվ դեռևս ձեռնոցների կրումը, հենց նույնիսկ հենց ձեռնոցով ձեռքերի ախտահանումը համարվում է որոշ չափով էֆեկտիվ, որովհետև ձեռնոցի կրելու պարագայում նաև դեմքին դիպչելը, բերանին դիպչելը, քթին դիպչելը, աչքերին դիպչելը ավելի, այսպես ասած, քիչ է, մեխանիկորեն ավտոմատ քիչ ես անում, և դա նույնպես որոշակի փոխզսպման մեխանիզմ է։ Արձագանք։ Նախակրթարաններից բացի «եւ այլն» շատ ողջ են ունելի որոշումը, որովհետև ըստ էության այդ հաստատությունները տնօրենները արդեն իսկ խնդիրներ ունեն, ֆինանսական խնդիրներ, ծնողներից էլ հազարավոր նամակներ են ստանում, որ պատրաստեն համաճարակին համապատասխան բոլոր պայմանները պահպանելով վերաբացել։ Իսկ ձեռնոցների մասով, պարոն Ավինյան, հաշվի առնելով, որ դուք պարտնեք, կխնդրեմ այս ամբյոնից ևս մեկ անգամ կոչով դիմեք սրճարանների տերերին, որպեսզի շատ ավելի զգուշավոր լինեն և իրանք էլ իրենց հերթին գիտակցեն, թե որ այդ ձեռնոցների կիրառումը դեռ չի նշանակում, որ նրանք ամբողջովին պաշտպանված են և պաշտպանում են հասարակությանը այդ կերպ։ Միանշանակ ձեռնոցների կրումը, դիմակների կրումը, ախտահանումը, նույնիսկ սոցիալական հերավորության պահպանումը դեռևս 100%-ով չի ապահովագրում որևէ մեկին, որ այնուամենայնիվ այդ անձը չի վարակվի և չի վարակի, բայց սրանք միջոցներ են պաշտպանիչ, որոնք որ հնարավորինս այդ ռիսկը նվազեցնում են, և ևս մեկ անգամ բոլորին կոչ եմ անում, բոլոր պաշտպանիչ միջոցները, որոնց մասին և պարետի որոշումներով, և առողջապահության նախարարության տարբեր կոչերով, և մամուլի հաղորդագրություններով, որոնք որ տրվում են, խոսվում է դրանց մասին, անպայմանորեն պահպանել, և պարբերաբար և հաճախակի ախտահանել ձեռքերը նաև։ Միքայել Զոլյան։